Ադրբեջանա գետներն են ու Բաքվի քարոշչությանը հակազդող մասնագետները ընդամենը մի քանի օր առաջ նրանք էին ածույում Արաս Աղաթելյանի հետ։ Այսօր եկել են աջակցելու իրենց գործընկերոջը ու ցույց տալու թե Արաս Աղաթելյանի ղեկավարած հանրային կապերի ու տեղեկատվական կենտրոնում ինչ աշխատանք է արվել։ Փաստավավերագրական ինֆորմացիա կա եւ ընդհանուր գիտելիքների մակարդակի բարձրացման համար ով կցանկանա ճանոթանալ եւ հուսով են գործին կօգնի ցավոք սրտի այստեղ մի մասն է օգտվելով առիթից հիշեցնեմ որ մի մասն էլ իմ համակարգչումա որ այստեղ է Ազգային ժողովի աշխատակազմի նախկին ղեկավար Արաս Աղաթելյանին մեղսագրվում է Գագիկ Սողոմոնյան ֆեյքը լինելը։ Հապացույցը մեկն է հայտնի ֆեյքն ու Աղաթելյանը նույն VPN-ից են օգտվել։ Միջդեռ տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետները փաստում են, VPN-ի նույն հասցեն կարող են ունենալ հազարավոր մարդիկ, դա ապացույց չէ։ Արիկա Արաս Աղաթելյան շատ հանգիստ նայելու է իր երեխու աչքերի մեջ։ Շատ հանգիստ։ Բայց ահագին մեծ մարդկանց քանակ Իրանց երեխեքից է անեծք լսելու։ Մասնագետները հերթով ցույց են տալիս Ադրբեջանում հակահայկական քարոշչության բոլոր նյութերը, դրանք ստեղծվել են նաև Արաս Աղաթելյանի շնորհիվ։ Հայտիացությունը մանկական գրականության հեքիաթներում, դպրոցական գրականության մեջ առանձին էստեղ ներկայացնում ենք, թե ինչպես են Ադրբեջանում դաստիարակում ապագա սերունդը։ Ես ուղղակի ուզում եմ ներկայացնեմ այն ֆիլմերը, որը մենք նկարահանել ենք ամբողջ այս 8 տարիների ընթացքում, որ մենք ես աշխատել եմ Արաս Աղաթելյանի ղեկավարած կենտրոնում։ Այդ ֆիլմերը վերաբերվում են ուրեմն Մարաղագյուղում 1992 թվականի ապրիլի 10-ի հողբերգությանը, ապրիլյան պատերազմի առաջին օրը զոհված երեխայի այդ հողբերգությանը։ Մասնագետները համոզված են ֆեյք լինելու մեղադրանքները անհիմն են Արաս Աղաթելյանին չի կարելի մեղադրել պարտության համար։ Արաս Աղաթելյանի ձերբակալությունը նույնպես պետք է որ ուրախացան առիթ դառնալ ադրբեջանցիների համար, բայց ի զարմանս ինձ իրենց քարոշչամեքենան ուղղակի լռում է դրա մասին։ Ֆորումներում, որտեղ որ մշտապես հակահայկական գաղափարներ են ձևավորվել, այնտեղ ուրախություն է, բայց պետական քարոշչամեքենան լռում է եւ սա ինձ համար առնվազն ընդհանրության առիթ է տալիս, որ չեն ուզում խանգարել Նիկոլ Փաշինյանի այս գործունեությանը։ Այսօր Սաղաթելյան Արային դատում է ՀԱԿ-ա Հայաստանը։ Ապրիլյան քարոռիա պատերազմի ընթացքում դրանից առաջ եւ դրանից հետո տեղեկատվական պատերազմը հաղթած մարդու հետ գործ ունենք եւ մեր ակցիայի ամբողջ իմաստն այն է, որ Սաղաթելյան Արան, իսկ նրան վերագրում են ինչ-որ արարք, որը, այսպես ասենք, բացասական ազդեցություն է ունեցել վերջին պատերազմի ընթացքում։ Մեր ակցիայի իմաստն այն է, որ Սաղաթելյան Արան Հայաստանում վերջին մարդն է, ում կարելի է մեղադրել պատերազմում բացասական ազդեցություն ունենալու մեջ։ Արաս Աղաթելյանի ղեկավարած կենտրոնի ստեղծած Ադրբեջանին հակազդող գրականությունը, ֆիլմերն ու բուկլետները փոխանցվեցին ԱԱՑ, որպես Արաս Աղաթելյանի արդարացման իրեղեն ապացույցներ։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։